Իմ երկը ես վերցնում եմ աշխարհի երաժշտական հարուստ Շտեմարանից։ Արդասահմանի շատ երկրներում եմ համերգներ գալիս։ Հիշում եմ ամեն ինչ, սկսած Ճապոնիայից և Ամերիկայից, վերջացրած Եվրոպայով, մերձավոր արևելքով։ Բոլոր մարդկանց մեջ նկատել եմ նույնը, դիեզերական թուլությունը։ Սիրում են երգել, երգում են, երբ ուրախ են, երգում են, երբ տխուր են։ Իսկ ինձ համար այդ թուլությունը մասնագիտություն է։